քույրաշկն ամենուր ու վերցնելու շարք 10 հունվարի 2023 թվական դեսողություն ուտ եւ անկալումներից շտկելու ժամանակն է սիրելի բարեկամ Իմ հովվական ծառայության ընթացքում ես շատ եմ հանդիպել այն քիչի մարդկանց, որոնք հավատում են Աստծուն, նվիրված քրիստոնյաներ են, սակայն վստահության պակաս ունեն։ Չեն կարողանում ազատվել Անտյալի ողկերից ծնված ինքնադատապարտությունից, չեն կարողանում հաղթահարել Չարի ուղարկած Տագնապալի մտկերից սուղակները, դժգոհ են իրենց արտակինից կամ որոշ աննշան թերություններից։ Չափազանց զգուշավոր ու տատանվող են նոր բան սկսելու հարցում եւ ամեն քայլ անելու ց առաջ մեծ վախ են ապրում հնարավոր սխալների պատճառով։ Տեր Հիսուսը մեզ համար ազատության եւ ուրախության կյանք է հոգացել, իսկ այս հրաշալի մարտիկ ապրում են ճնշված ու ընկճված։ Իսկ ինչpisine կո կյանքը Արդյոք դու վայելում ես հաղթական կյանքի ընդածքը կես զորացնող Քրիստոսի շնորհիվ։ Արդյոք սրտումդ ուրախություն եւ խաղաղություն կա, ինչպես խոստացված է Քրիստոսի յուրakan ջուր հավատարիմ աշակերտի համար։ Արդյոք քո ընդածքը սրբության ու արդարության ընդածք է, թե ընկճված ես նաեւ քո կյանքում մեղքի դեմ մղվող պատերազմի պարտություններից։ Սրանք հարցեր են, որոնք պետք էս թափեցնեն քեզ ու յուշեն, որ դու պետք է ապրես։ Տեր Հիսուս Քրիստոսի տարած հաղթանակի ու փոխանցած խաղաղության մեջ ես ուզում եմ քաջալերել քեզ այսօր ողոս առաքյալի փոխանցած այս զորավոր ճշմարտությունը հիշեցնելով ընթերցենք Ռոմեացի 8-րդ գլուխ առաջին խոսքը ուրեմն հիմա ոչ մի դատապարտություն չկա Հիսուս Քրիստոսի մեջ եղողների համար այն թե ինչպեսին է տեսնում ինքդ քեզ հսկայական ազդեցություն ունի քո կյանքի ընթացքի վրա Եթե քո պատկերացումը քո mass-ին խեղաթյուրված է քո անցյալից մեղքի mass-ին հաշողություններից, որը դու արդեն խոստովանել ես եւ որից հրաժարվել ես ու ապաշխարել, կամ ընկղճում ես ճշնամու ներշնչած ստերից ու աստծո խոսքին հակասող բնդումներից, ապա դա ազդելու է ոչ միայն աստծո գործի մեջ քո ներգրավվածության, այլև անկම් քո ինքնազգացողության վրա։ Աստուհամար, Թանկ ու սիրելի Զավակ, դու պետք է ճիշտ հակառակ անես։ Այն թե ինչպես ես քեզ տեսնում ու գնահատում, պետք է բխի ոչ թե ինքդ քո մասին քո ունեցած պատկերացումներից ու անկալումներից, այլ քո հանդեպ Տեր Աստուծո վերաբերմունքից ու նրա տված գնահատականներից։ Դու այնpisին ես, ինչpisին Աստված է քեզ նկարագրում եւ ainkan արժեքավոր ես, որքան Աստված է քեզ գնահատում։ Ես ուզում եմ իսկապես քաջալերել քեզ հիմա, որ նայես քեզ տිරոջ աչքերով, մի վստահ երկու մտքերին, մի վստահ երանգ համ քո սրտին ու զգացողություններին, վստահիր աստծուն եւ աստծո խոսքի սկզբունքներին, վստահիր այն ճշմարտություններին, որոնք կան աստծո խոստումների մեջ։ Այդ ժամանակ ճշնամու ուղարկած ոչ մի միտք ու ոչ մի կեղծ զգացողություն չի կարող աղավաղել այն, ինչն աստված է ասում քո մասին իր խոսքի մեջ Դու ներված ես, դու սիրված ես, դու ընդունելի ես Տեր Աստծո համար, դու նրա զավակն ես եւ դու հաղթող ես, եթե որոշել ես կյանքդ ապրել որպես Տեր Հիսուսի հավատարի माशակերտ եւ նվիրվել ես նրա առաքելությունն այս երկրի վրա շարունակելու Սուրբ գործին, թող այսօր նրա խաղաղությունը լցվի քո սրտի մեջ եւ նրա Սուրբ ոգին مخիթարի ու զորացնի քեզ, հիշիր, որ դու Աստծու հաճ կնես եւ Աստված սիրում է քեզ։ Շնորհակալ եմ, որ դուք աս սիրով եւ աղոթքով Արման Մանուկյան